Դիմիտրովի 78-ն կես կատակ, կես լուրջ ասում են։ Վրաններում են ապրում, ոչ մի տարբերություն։ Շենքի 3-րդ հարկի տանիքից ջուրը կաթում է արդեն 10 տարի։ Հարկի 5 բնակարանների պատերի ամրությունը տևական խոնավությունից թուլացել է, իսկ առաստաղի բորբոսից սենյակի օդը ծանր է շնչելու համար։ Այս վերջին անգամ, որ անձրի վայեկել, տելեֆոնը կախել եմ, չէի կարողանում, որ սելավը քշում տանում էր, լրիվ ամբողջ բաղնիկով։ Հիմա այս պատը, որ քանդեք, չէ, լրիվ խոնավա, լոժները մեզ ուտում են։ Բայց խոնավ տամի չամ բլոչ կլինի, համ ամիչ կլինի, ինձ ասում է, դու պարտկես այդ պարտկը մուծի, բայց որ այսքան ծախս եմ անում, այս քանդում եմ, վերանորկում եմ, այս ծախսը օպտի տաբա։ Դուր չի մնացել, որ բնակիչները թակած չլինեն այս խնդրով, քաղաքապետարանից մինչև համատիրություն, բոլորն անտարբեր են։ Մենք ղեկավար չունենք, մենք անտերտուս, ոնց որ վրան մնանք, վրանի տակ, մեր եղածը էդա։ Ամեն անգամ ասում են, ինչ որ տրուբ են ջարդածա, տրուբիցա, դե տրուբի կողքը հնարավոր, չի սարքել, կալյա քանդել, ես չեմ կարում, մեր տան մեջ որևցե գոնե, գոնե մի բան անենք, սենց էսի ապրելա, որ ապրում ենք։ Բնակիչներն այլևս չեն կարող ու չեն ուզում ապրել այսպիսի պայմաններում։ Նրանց անընդմեջ բողոքներից հետո թեև համատիրությունը տարինքի որոշակի հատված նորոգել է, բայց դրանից խնդիրը չի լուծվել։ Մարդիկ պնդում են, անձրևատար խողովակներն են փտած, իրավիճակը շտկելու համար նախ պետք է դրանք փոխել։ Թաց օրերը Դիմիտրովի 78 շենքում իսկական մղձավանջ են դառնում։ Գնում ես, բողոքում ես, երկու հատ այդ տոլերից բերում հռում է, կիսատ պրած ստեղ-ընդեղ թողում գնում են, և դա իրանք համարում են, որ իրանք արդեն վերանորոգեցին։ Մարդիկ անիմաստ են համարում բնակարանը վերանորոգելու համար գումար ծախսել։ Գիտեն, հաջորդ իսկ րոպեին նույն պատմությունն է կրկնվելու։ Վերջին տարիներին բնակիչներն իրենց բողոքն արտահայտելու ինքնատիպ ձև են գտել։ 300 քանի հազարից ավել պարտքեմ, դա ոչ թե ես դիտավոր, դի հենց միտումնավոր չեմ վճարել, միտումնավոր, որ գոնե դա իմ միակ բողոքսա, ոչ ուրիշ ելք չունեի։ Մարդկանց համբերության բաժակը վաղուց է լծվել, նրանք կոնկրետ քայլեր են սպասում համատիրության ղեկավարությունից։ Էմմա Վարդանյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։